Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ես չեմ առաջարկում, որ մենք սենց աչուձախ ընգնենք, «Всё пропало, шеф, всё пропало»։ Ոչ, աշխատել է պետք։ Կարծում եմ, որ եթե մեր տղամարդկանց թիվը պակասում է, ու մենք սենց ворցանալու մեր բանը չենք փոխում, այսինքն ворցական պահվածքը, ոչ զենքը պետք է մենակ տղամարդու ձեռը լինի։ Իդեպ, եթե տղամարդու ձեռը պետք լինի, բախի չեք եթում մազերից քաշում, հայ սնայպերներ աղջկերքին հանեք, իրանց տեղը զբաղացնեք ու եթաք մարտի դաշտ, այտենց խոսացողներին ա վերաբերվում իմ ասած։ Այ ծառայությունը դարձնենք 3 տարի։ Պարտադիր զինվորական ծառայությունը դարձնենք 3 տարի, 3 կամ 4։ 3 տարի ծառայելու դեպքում մենք կկարողանանք, ասենք, ապահովել նաև այդ 300 կիլոմետրանոց բանը ստանդարտ երկրորդ համաշխարհային համապատասխանող մարտավարության եւ պատերազմելու ձևերի համապատասխանող ստորաբաժանումներ կկարողանանք ստեղծել հայ-օսմանյան սահմանին։ Ու հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։